Արև ձեզ արգելի հեռուստադիտողներ, սիրելի հայրենակիցներ, այսօր ապրիլի 24-ն է, 2025 թվականի է, 110 տարի առաջ տեղի ունեցել կամ սկսվել է հայոց մեծ ցեղասպանությունը, այսօր լրանում է 110-րդ տարին այդ սկզբից, ապրիլի 24-ը իհարկե խորհրդանշական օր է, դա էլ պետք է հասկանանք և իրականում եղերն ավելի շուտ է սկսվել հայ զինվորության մոբիլիզացիայով, զորահավաքով Օսմանյան բանակ, սակայն ապրիլի 24-ն է ընտրվել ցեղասպանության համար խորհրդանշական օր, որովհետև այդ օրը մտավորականության ցեղասպանություն է սկսել, որից հետո կատարվել է նաև ամբողջ ժողովրդի ոչնչացումը, ուրեմն նախ զինվորականությանն են արել, այդ օրը մենք չենք նշում ենք մտավորականության ցեղասպանության օրը ապրիլի 24-ը որպես ամբողջ ժողովրդի սպանության օր, սպանդի օր, ցեղասպանդի օր և ինչևիցե 110-րդ տարին է լրանում, ինչու եմ ես շեշտում 110 տարի Ուզում եմ մենք մեզ հարց տանք բոլորս, 110 տարում, 110 քառակուսի սանտիմետր հող վերադարձրել ենք մեր կորուսյալ հայրենիքի արևմտյան Հայաստանի տարածքներից, ոչ, ավելին արևելյան Հայաստանի այն տարածքներից, որոնք իբր հայերիս են պատկանում, իսկ իրականում փաստորեն Ռուսաստանին և դա մենք երևի համոզվեցինք, եթե չենք համոզվել դեռ շարունակում ենք համոզվել և ի վերջո կարող է համոզվենք, լավ կլինի շուտ համոզվենք, որ այդ հողերը մեզ չեն պատկանում ու ազատագրենք, որպեսզի մեզ պատկանեն, այլապես ոչ հող կունենանք, ոչ հայրենիք կունենանք, ոչ պետություն կունենանք, ոչ էլ ընդհանրապես որպես ազգ աշխարհի էթնոսների բարձրագույն լիգայում 200 պետություններ ունեցող ազգերի լիգայում այլևս չենք լինի։ Այդ դրա համար է այս հաղորդումը և բոլոր իմ հաղորդումները ուղղված են սրան։ Հիմա տեսանք, որ 110 տարում 110 քառակուսի սանտիմետր հող անգամ չենք վերադարձել արևմտյան Հայաստանի մեր կորուսյալ հայրենիքից, ավելին մենք կորցրել ենք արևելյան Հայաստանի իբրև թե մեզ պատկանող հսկայական հողեր, այդ թվում վերջում տեսեք 2023 թվականին 120,000 հայությանը հանեցին իր 5,000-ամյա հայրենիքից, մեր հայրենիքի մարզերից մեկն էլ նահանգներից մեկն էլ Արցախը։ Եվ դա ռուսների շնորհքն էր, չէ՞, հասկացանք դա, թե չէ։ Հաջորդը 110 տարվա մեր պայքարի ընթացքում 110 ցենտ կամ ռուսական փողով ասած 110 կոպեկ ֆինանսական փոխհատուցում ստացել ենք մեր կորցրած առնվազն 75 միլիարդ դոլարի գույքի, ես ասում առնվազն թե շատ ավելին է, և առնվազն 75 տրիլիոն արժողության հողերի դիմաց։ Ոչ, դեռ մի բան էլ շարունակում ենք կորցրել ենք, կորցնում ենք և շարունակում ենք կորցնել։ Էլի ոչ, 110 տարի պայքարում ենք և ոչ նա ենք ձեռք բերել, ոչ նա։ Ուրեմն մտածենք երևի մեր պայքարը սխալ ուղղությամբ ենք կազմակերպել, մտածենք, որ պետք է փոխել մեր պայքարի ուղղությունը։ Իրականում հայոց ցեղասպանության հեղինակը Ռասա Խոզստանն է։ Մենք բազմաթիվ հաղորդումներ ենք տվել այդ մասին հաղորդումներ է տվել նաև Հայաստանի ազատագրության համաշխարհային կազմակերպության պատմաբան խորհրդատու Ռաֆայել Համբարձումյանը, կարող եք նաև Նոյան Տապանո, թեկուզ նրա վերջի ելույթը, գրքեր է հրապարակվել այդ մասին և այլն։ Բայց եթե Ռասա Խոզստանն է հայոց ցեղասպանության իրական հեղինակը, Թուրքիայում առնվազն Թուրքիային 5-6 անգամ պատմության մեջ փրկողը 19-րդ դարից սկսած, Ադրբեջանին քանի անգամ փրկողը և նրան ի վերջո հաղթական դարձնողը, բայց թե Ռասա Խոզստանն է այս ամենը արել, ինչու հայ ժողովուրդը Հայաստանում և ամբողջ աշխարհում չի պայքարում Ռասա Խոզստանի դեմ։ Երբ որ պայքարը ճիշտ ուղղությամբ տանենք, այն ժամանակ մեր ուզած արդյունքներին կհասնենք։ Սա է մեր եզրակացությունը։ Այսքանը առայժմ։